Հուն վարի 19-ին տեղի ունեցավ մեր նոր սպասարկման սրահի բացումը Շինարարների 25 հասցեում։ Ժամանակակից հարմարավետ տարածք, սպորտի, արագ խաղերի ու լավագույն ժամանցի համար։ Պրոֆեսիոնալ համեղ խոհանոց, խմիչքների լայն տեսականի, շատ թեթև և հյուրընկալ միջավայր, որտեղ սպասում ենք ձեզ ամեն օր 24 ժամ։ Նույն օրը տեղի ունեցավ ևս մեկ միջոցառում՝ միանգամից երկու ակցիայի շահումների հանձնումը, ամանորյա բազար բլոտի հրապարակում և ամանորյա Ռեյք Ռեյս մրցաշարերում առաջին 5 տեղերը զբաղեցնողները ստացան մեկական iPhone 13։ Մաղթում ենք նոր շահումներ բոլորին։